Եվ այսպես սիրելի հայրենակիցներ, շատ կարևոր թեմայի ենք անդրադարձ կատարում հիմա, չենք մոռանում իհարկե բաժանորդագրվել այս ալիքին և այս տեսանյութակ սեղմել լայքի կոճակը, իսկ մենք ընդանում ենք առաջ։ Ուր է Բագրատը, նրա կողմնակիցները և այլոք, որոնք աջակցում էին Հայաստանի Հանրապետությունում ոստիկանների այդ բախումները և ամեն ինչ անում էին դրա համար, երբ որ այսօր հիվանդանոցներ ու մնացին իրենց տասնյակ ընկերներ, որոնք այս Բագրատներին իշխանություն բերելու համար իրենց կյանքի գնով էին պայքարում, չգիտես ինչի արդ, դուք մեզ պետք ա լսեիք ու չմասնակցեիք ես միտինգներին, որովհետև սրա վերջը մենք ձեզ բացատրել էինք, մենք ձեզ ասել էինք, որ սրա հետևում կանգնած են SS մարդիկ, և այս ամեն ինչը հաջողություն չի ունենալու անիմաստա գնալ միտինգին, ձեր իսկ անվտանգության համար, չլինելով ձեր համախոհը, չլինելով ձեր գաղափարակիցը, մենք ձեր անվտանգության մասին մտածելով ասել էինք, մի գնացեք, ձեռքս կորցրել եղբայր, դարձել ես հաշմանդամ, տերը տովա Բագրատը, իհարկե ոչ, ընդդիմադիրներն են քո տերը, իհարկե ոչ, ով ա քո ընտանիքը պահելու ապագայում, կեղծ խոսքերով, խապկանքներով քեզ փորձում են տանել, չգիտես ինչ ճանապարհով, իհարկե դու էլ ունես քո մեղավորությունը, դու վերցրեցիր նռնակը, պայթեց քո ձեռքում, այդ Բագրատն էլ այդտեղ մեղավորություն չունի, բայց համենայն դեպս պայքարի ինքներ կանչել, ինքը գիտեր ինչ ա լինելու, հնարավոր ա ձեռքը չլիներ, աստված հեռու պահեր, իհարկե հնարավոր ա լիներ օրինակ ավելի վտանգավոր ինչ որ օրգան, և դա կլիներ քո կյանքի համար լուրջ սպառնացող խնդիր, այդ դեպքում էլ կրկնքես մենակ էին թողնելու։ Ձեռքը կորցրած մարդը, որ ձեռքի մատները կորցրեց, հիվանդանոցում ասում էր, ես ընդդիմադիր եմ, միջև վերջ պայքարելու ենք, հեչ պետքս էլ չի, որ ձեռքս սենց եղավ, և այլն, եղբայր, դու չես հասկանում, թե ինչ ես խոսում, դու չգիտես ում ես նվիրվել, թեկուզ և 10,000-ով են միտինգի կանչում, թեկուզ գնացել ես առանց փող, Նիկոլից ես դժգո, ուզում ես փոփոխություն լինի, փոփոխություն եղավ, բայց միայն քո կյանքում դու դարձար հաշմանդամ, և դա շատ վատ է, և դա շատ վատ է, որովհետև դա նախ կատարվեց հանուն ոչինչի, և եթե ինչ-որ բան կար այդտեղ, որը օգուտ էր բերելու, դա Հայաստանի Հանրապետությունում 18 թվականի հեղափոխության տապալումն էր, և Հայաստանի Հանրապետության ժողովրդի ձեռքից ազատությունը խլելն էր, դրա համար էր արվում այդ պայքարը, որովհետև մենք գիտենք, որ 18 թվականից առաջ ժողովրդը ազատություն չուներ, ընտրությունները կեղծվում էին, և այդ 18 թվականից առաջ իշխանության եկածները պաշտպանում էին և աջակցում էին, և նաև կանգնած էին Բագրատ Սրբազան կոչված Բագրատ Գալստանյանի կողքին։ Հետևաբար նույն մարդիկ են, չէ՞, այս միտինգը կազմակերպում, դու գնացել ես ժողովրդի ձեռքից, ժողովրդավարությունը խլելու, և քո ձեռքը կորցրել ես, սրանք էլ քեզ բանի տեղ չեն դնում, քո ընտանիքը ոչ մեկ չի պահելու, և շատ ու շատ այլ քաղաքացիներ, ովքեր որ մասնակցեցին այս ամեն ինչին, մենք տեսանք, թե ինչ է կատարվում, հարյուրավոր վիրավորներ, որոնք անտերության են մատնված, այսպես ասած, ում հետևից որ գնացել են իրենց կողմից, իրենք ներսից են իրար ուտում, մեկը մեկին հայոյում ա, մեկը մեկին ասում ա, շարժումը տապալվեց, որովհետև դու ես մեղավոր, Բագրատի կողքին առաջին օրվանից կանգնած ինչ-որ անձնավորություն կար, Սուրեն էր թե Գուրգեն էր, այդ անձնավորությունը կորավ, Բագրատը փորձեց այդ ամբողջ մեղքը գցել իր վրա, նայել ասում ա, ին վրա մեղ մի գցեք, ձեր շարժումը տապալվելա, փորձում եք մեղավորներ փնտրել, դա իրանց ներքին խնդիրն ա, մենք չենք անդրադառնալու այսօր դրան, մենք մտածում ենք այն քաղաքացիների մասին, ովքեր որ չմտածված միգուցե գնացին այս քայլին ու կորցրեցին շատ կարևոր բան իրենց առողջությունը, հանուն ոչինչի, հետո ոստիկաններին մեղադրում են, ոստիկանները կոպիտ են, ջրցաններ, կրակոցներ, մարտի մեկի դեպքեր, դուք էդ հիշեք ոստիկանների գործողություններից, ոստիկանները 100 անգամ զգուշացրեցին, մարդիկ զգուշացնում էին, ասում էին, սա ազգային ժողովի շենքն ա, պետական կառույց ա, այստեղից հեռու գնացեք, սադրիշ գործողություններ մի արեք, արա, և սա հետո կասեն, դե ինչ էին անում, դե հավաքվել էին, դե ցույց ա, դուք 20 թվականի պատերազմի ավարտից հետո նոյեմբերի 9-ին մտակ ազգային ժողով, ծեցի ենթարկեցիք այդ ժամանակվա ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին, մտակ կառավարության շենք, և ընդտեղ Նիկոլ Փաշինյանը չկար, այսինքն գնացել էիք մարդ սպանելու, և այդ ովքեր որ մտել էին այդ պետական կառույցները այդ ժամանակ ամբողջ
պետական վերահսկողության ծառայության աշխատակիցները գտնվում էին սահմանին ԱԱՑ-ի աշխատողների հետ։ Թույլ էր պաշտպանությունը կառույցների մտակ, դաշնակներով մտակ։ Հիմա այդ նույն մարդիկ եկել նույն ցույցն են անում, նույն նպատակն են դրսևորում և բնականաբար պետք է կրակոցել լինի, պետք է ներնակել լինի այդ ցույցը ցրելու համար, որովհետև դուք այն մարդիկ եք, որոնք օրինակ են ցույց տվել, թե ինչ կարող են անել։ Եվ եթե ձեր հետ մի քիչ մեղմ վարվեն, դուք այդ ոստիկանների գլուխներն եք կուտեք, դուք կզինվեք քարերով, կզինվեք նույնիսկ զենքերով, որովհետև այսօր Երևանում ոնց հասկանում ենք, ամեն երկրորդի գրպանում դրած է ամենագոնե հասարակ զենքը և կարող է ինչ-որ հարց լուծի մարդ սպանելով։ Էդ էլ է խնդիր, Երևանում այսօր մարդասպանությունները շատացել է, և շատ երիտասարդներ իրենց չգիտես ինչպես են պահում և փորձում են հարց լուծել զենքով։ Այստեղ պետք է հարցը ներսից լուծվի, այսինքն ոստիկանությունը ինքը կարող է հարց լուծի, բայց դա հարցի վերջնական լուծում չի լինի։ Խնդիրը պետք է լուծվի ներսից, քրեական աշխարհը, քրեական հեղինակությունները օրենքով գողերը պետք է այս հարցը կարգավորեն, հենց իրենց միջնորդությամբ և միջամտությամբ պետք է, իրենք գիտեն թե ինչ պետք է անեն, մենք այնպես չի որ իրենց ասելու ենք թե ինչ անեն, իրենք շատ լավ հասկանում են որտեղից սկսեն և որտեղ ավարտեն, և իրենք էլ հասկանում են, որ այսօր ամեն մեկի ձեռքը զենք վրցնելը դա շատ լուրջ խնդիր է նաև քրեական աշխարհի ներկայացուցիչների համար, որովհետև կարող է ամեն օր մի հատ ձեր ասած լավ տղա սպանվի, և մենք տեսնում ենք, որ ամեն օր լավ տղա է սպանվում, և ինչ որ մարդիկ, ովքեր որ այդքան էլ մարդ չեն, այդքան էլ լավ տղա չեն, կարողանում են զենքով լուծել լավ տղերքի հարցը, սա քրեական աշխարհում լուրջ պրոբլեմա, ձեր այդպես արքու ծախը, չգիտեմ ինչ եք անում, թողեք մի կողմ մի քանի ժամանակով հարգելիներս և զբաղվեք երկրի ներսում կատարվող իրավիճակով, քանի որ մենք ուզում ենք խնդիրը ներսից լուծվի, ոստիկանությունը էլի լուծում է հարցեր, բայց ոստիկանությունը իր տեղ ունի, դուք էլ ձեր գործողություններով պետք է այնպես անեք, որ երկրում, Հայաստանում լինի խաղաղություն քրեական աշխարհում և քրեական, այսպես ասած, ենթամշակույթը չդառնա մարդասպանություն, չասեն մարդ սպանենք, գնանք նստենք, գողական դուրս գանք, այդպես չկա, այդ որ 44 օրյայի մասնակից են սպանում, մեկ հոգու վրա հարձակվում են 10 հոգով և զենքով ու սպանում են այդ երիտասարդին, դրա ճիշտը մենք չենք հասկանում և բնականաբար դուք էլ չեք հասկանում, և հետևաբար գնացեք գտեք հարցեր լուծեք Երևանում, մի քիչ էլ Հայաստանի Հանրապետությունում, այսպես ասած, այս գործողությամբ դուք էլ օգուտ տվեք, երկիրը առանց այդ խառը վիճակում է գտնվում։